Ողջույն սիրելի հովներ, ծառայողներ, գործընկերներ, Տերը օգնի ձեր շատ։ Մենք մի քանի օր առաջ վերցացրեցինք շատ հզոր ծառայություններ, այսինքն կոնֆերանսեր։ Եկել էին Ամերիկայից IHOP-ը, Այսկացիլի Բոգը ու մեր եկեղեցին իրար հետ մեծ աղոթքի կոնֆերանս արեցինք։ Ասեմ ձեր, մեր կյանքում սա առաջին անգամ էր այսպիսի մեկ շաբաթանոց կոնֆերանս ունենալը։ Բայց ասեմ ձեզ, դա անսահ հզոր զորավոր աղոթքների մեջ։ Հենց իրանք ամերիկացիք զարմացած են, ասում են սա յուրատուկ տեղ է, որտեղ շատ քիչ տեղ կտեսնես, որ մեկ շաբաթ աղոթք է գնում և մարդիկ սենց ծառապ հավաքված են լսելու համար։ Գիտեք, բայց դա դրած մի կողմ, մի հրաշալի բան, որ կատարվեց, դա մեր Հայաստանի մասին էր, մեր Հայաստանի ու ընդ որում մեր եկեղեցու մասին էր։ Հիշում ենք, Գյոնգիչոր եկավ և մարգարյացավ, որ պատճելու ենք, զորանալու ենք, 50,000 ենք դառնալու։ Ես հավատացած եմ, որ 50,000 չի դառնալու, մենակ մեր եկեղեցին, մենք իհարկե ավելի ենք լինելու, բայց սկզնականը 50,000 դառնալու է կյանքի խոսք Հայաստանի ծառայությունը, այսինքն մեր ծառայությունը, այսինքն ով որ մեզ հետ ծառայության մեջ է, մեկը աճելու է, որտև Տերը տվել է մեզ մանդատ աճելու։ Բայց պատճառը ոչ թե նրա համար, որ մենք շատ լավ ենք, շատ զորավոր ենք, պատճառը հենց նրա համար է, որ Տերը տեսիլք ունի Հայաստանի համար։ Եվ հենց այստեղ էս աղոթքի ժամանակ ուժեղ մարգարեական զորություն եկավ և բացահայտվեց Երեմիա 51:27-ը։ Մենք ձեզ կուղարկենք իրականում այդ մարգարեական ուսմունքը, որովհետև այդ խումբը, որ եկել են, դրանք մարգարեներ են, որ վերջի ժամանակներն են ուսումնասիրում։ Եվ իրանք ասեցին, որ Տերը մեզանից թաքսեր է Երեմիա 51:27-ը, ասում են, մենք բոլոր ուսումնասիրել ենք, մենակ այդ տեղը չէր։ Բայց երբ որ ես իրանց ասեցի, իրանք պարզապես ցնցվել են և հետո 7 կետեր դրեցին, ինչ կատարվելու Հայաստանի հետ։ Իրականում, որ Հայաստանը սատանայի կողքը չի կանգնելու, Հայաստանը լինելու է փախուստի երկիր, Հայաստանը լինելու է սենց-սենց տեղեր, բայց ամենակարևորներից մեկը, որ Հայաստանը կանչված է զոհասեղանը վերականգնելու համար։ Հենց որ զոհասեղանը վերականգնվեց, շատ մեղքեր կկանգնեն։ Հայաստանի զոհասեղանը եղել է դեռ Իսրայելի զոհասեղանից առաջ, այսինքն առաջին զոհասեղանը, որ Արարատի երկրի տարածքում եղել է, դա եղել է Նոյի ժամանակ, դա եղել է Նոյի ժամանակ։ Եվ այդ զոհասեղան այսօր հոգին կա, բայց մենք պետք է վերականգնենք։ Ահա ինչու Տերը մեզ տվեց հայտնություն 24 ժամյա աղոթքի, ահա ինչու Տերը մեզ հայտնություն և ժամ տվեց, որպեսզի մենք 24 ժամ ծառայության մեջ ենք լինելու։ Եվ այսպիսով մենք պատրաստվում ենք հիմա այդ դահլիճը վերջացնելու։ Ամերիկացիները նույնպես ասեցին, ամենակարևոր բանն է, գիտեք, աղոթքի դահլիճը վերջացնենք, որպեսզի դուք սարքեք և վերջացնենք։ Եվ մենք պատրաստվում ենք կոնֆերանսի նույնպես։ Գիտեք, մենք միշտ եղել ենք օրհնված, որ մասնակցել են կոնֆերանսներին, արել ենք այդ կոնֆերանսը, ֆինանսավորել ենք և ամեն ինչ լավ է եղել, բայց նույնպես աղոթքի սենյակը բարձրացնելու համար մենք այսօր ունենք մեծ կարիք, որպեսզի շուտ վերջացնենք և 24 ժամվա այդ կրակը վառենք, որ ազգերը գան և օրհնվեն։ Աղոթքի սենյակը դա միայն դա չի, որ մենք պետք է անենք իրար հետ։ Ես այսօր իրականում կոչ եմ անում, որպեսզի դուք դառնաք մեր պարտներները։ Մեր դիմացը կոնֆերանս է, և իրականում ամեն մի կոնֆերանս դա Հայաստանը բարձրացնելու համար է։ Մենք հիմա գիտենք 7 կետերը, իհարկե, ձեզ կուղարկեն, դուք կտեսնեք այդ 7 կետերը, ինչքան կարևոր է։ Եվ խոսք ասում է, դրոշակ բարձրացեք, ազգը, ժողովուրդը բարձրացեք Արարատի նահանգի Բաբիլոնի դեմ։ Մենք պատրաստվում ենք վերջի ժամանակվա պատերազմի, այսինքն որ Հայաստանը չկանգնի սատանայի կողքը և մենք փախուստի երկիր ունենանք, վերջը, շատ կարևոր է մարդիկ զորանան և հավատքով լցվեն։ Այսպիսով սիրելիներս, գիտեք, ես այսօր կոչ եմ անում մասնակցել մեր կոնֆերանսին, մի մասնակիցը լինեք մեր կոնֆերանսին։ Գիտեք, մեր եկեղեցին միշտ ինքնուրույն է արել էս ամեն ինչը և շատ է գործնվել։ Մենք ունենք շենք, մենք ունենք ամեն բան, միգուցե ֆինանսները թե ասես հիմա այդքան չկա, բայց այսօր ես որ նայում եմ հարուստ եկեղեցիներ, այդքան շենքեր չունեն, ինչքան մենք ունենք։ Ես հավատացած եմ, որ սերմը ցանողը միշտ էլ հնձում է։ Պողոսը ասում է, որ մեծ շնոր կա տրված, երբ որ չունեցողը տալիս է։ Գիտեք, այսօր ես չեմ կարող ասեմ, ես խոսում եմ այն մարդկանց հետ, որոնք լիք ունեն ու չեն ուզում տան։ Ես ուզում եմ խոսում այսօր այն մարդկանց հետ, որ չունեն, բայց միշտ հավատարիմ են եղել։ Ես այսօր կոչ եմ անում, մասնակցեք այս կոնֆերանսին։ Գիտեք, այսօր մենք որոշում ենք արել, որոշում ենք ասել, որ այս կոնֆերանսը վերցնեն մեր հովիվները իրանց ձեռքերի մեջ, իրականում մեր ծառայողները իրանց ձեռքերի մեջ և տանեն առաջ, որտեղ ես հավատում եմ,
եմ հարապատիկ օրդությանը, հիշեք իմ խոսքերը, երբ որ դուք այսօր կդնեք, ինչ էլ որ դնեք, 30-60 հարապատիկը հաստատ այս տարվա մեջ ընձելու եք, մինչև մյուս տարի իրականում դուք վկայություն եք ունենալու, ես կցանկանամ լսեմ ձեր վկայությունը, բայց եկեք այսօր բոլորս իրար հետ առնենք այս կոնֆերանսը, որ չլինի սա Երևանի կոնֆերանս, թող սա հնչի մեր կոնֆերանսը, իրականում մենք ենք սա անում, Տերը օգնի ձեզ, սպասենք այդ կոնֆերանսին, սպասենք աղոտկատանը, կոնֆերանսին հրաշալյալ լինելու, այնտեղ իհարկե ես եմ լինելու պարզ որպես եկեղեցու հովիվ, այնտեղ լինելու Լյանիդ Մալկոն, այնտեղ Էդի Գրաբավենք, ներեցեք Էդի Զիրոմովն ալինելու, հզոր ծառայողներ են, Կարլ Գուստավ Սևերինն ալինելու և լինելու է Տոնի Բարնետը, այսինքն հիմ քարոզիչ ալինելու և ողջ նպատակը ծառայությունն ալինելու, բոլորն էլ ծառայում են մարդկանց, բոլորն էլ ծառայության մեջ են և ես հավատում եմ մեծ բաներ, որ այդ կոնֆերանսի մեջ կկատարվի, Տերը օրհնի ձեզ, Տերը զորացնի ձեզ, սպասում ենք ձեզ համ կոնֆերանսին, համ ձեր ներդրումների, Տեր Տիրոջ օրհնությունը ձեզ վրա և օրհնելով օրհնում եմ ձեզ, հավատում եմ, մենք շատ շուտով բոլոր շենքեր ենք ունենալու և լինելու ենք այն ծառայության մեջ, որի համար Տերը մեզ բարձրացրել է, ամեն։